AMG-ի հեռուստանիքի եթերը կարող եք դիտել անվճար KXLA 44-10 ազատ ալիքով, տեղադրելով ալեհավաք։ Կդիտեք Լոս Անջելեսում, Սան Բերնարդինոյում, Օրենջ Քաունթիում, Օքսնարդում, Ռիվերսայդում։ Նշենք, որ մենք արդեն եթերում ենք նաև Ֆրեսնոյում, կենտրոնական Կալիֆոռնիայի տարածքում, KBID 31.5 ազատ ալիքով։ Այն անվճար ալիք է թվային ալեհավակների համար։ Կարող եք միացնել սովորական ալեհավակով։ Dreamcars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Վերջին շրջանում կրկին ակտիվացել են ադրբեջանական ռազմաօդային ուժերի ուսումնական թռիչքները, որոնք իրականացվում են առաջնային գծից 10-ից 15 կիլոմետր խորության վրա։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հաղորդագրությունում նաև ասվում է, պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ուժերը ժամանակին հավաստանշում են հակառակորդի օդուժի ուսումնամարտական թռիչքները և աչալրջորեն հետևում դրանց։ Պաշտպանության բանակի հրամանատարությունը զգուշացնում է, որ Արցախի օդային տարածքը խախտելու դեպքում հանրապետության հակաօդային պաշտպանության ուժերը կձեռնարկեն բոլոր անհրաժեշտ միջոցները հակառակորդի օդային թիրախները վերացնելու ուղղությամբ։ Արցախի երկինքը անվտանգ է և միշտ գտնվում է հակաօդային պաշտպանության ուժերի վերահսկողության տակ։ Արմավիրի մարզում պարտքը չտալու պատճառով բնակարանատերը հանել է վարձակալի իրերը, իսկ երեխաներին պատանդ վերցրել։ Կինը դիմել է ոստիկանություն, հայտնելով, թե իր իրերը բնակարանատերը դուրս է հանել երկու երեխաներին, 6 և 7 տարեկան փակել է տանը, իսկ երրորդին 11 տարեկանին տարել իր հետ։ Իսկ պատճառն այն է եղել, որ վարձով բնակվող կինը չի կարողացել գումարը վերադարձնել։ Ոստիկանությունից հայտնել են, որ կատարվում է հետաքննություն, հանգամանքները պարզվում են, կասկածյալի և տուժածների ինքնությունը չի հաղորդվում։ Ստամբուլի Սարեյերի շրջանի Սուրբ Հրիփսիմյանց եկեղեցու բակում օրեր առաջ Ռամադանի տոնական ճաշ կազմակերպելը բարկացրել է Ստամբուլահայ համայնքին։ Հուլիսի 9-ին Ստամբուլի Սուրբ Հրիփսիմյանց եկեղեցու խորհրդի և Սարեյերի քաղաքապետարանի կողմից եկեղեցու բակում Ռամադանի տոնական ճաշ սահուր է տրվել։ Ավելի ուշ պարզվել է, որ Սուրբ Հրիփսիմյանց եկեղեցու խորհուրդը մուսուլմանների համար նախատեսված Ռամադանի ճաշ կազմակերպելու համար թույլտվություն չի ստացել Պոլսո հայ պատրիարքարանից։ Պոլսո հայոց պատրիարքական ընդհանուր խորհրդ արքեպիսկոպոս Արամ Աթեշյանը նշել է նաև, որ հայ համայնքի որոշ ներկայացուցիչներ պնդել են, թե եկեղեցում նաև նամազ են արել։ Նա շեշտել է, որ եթե նման բան հաստատվի, իրենք այդ եկեղեցում ծառայության ուղարկված հոգևորականին հետ կանչելուց բացի այլ պատժամիջոց չեն կարող կիրառել։ Այս շաբաթ Ֆրանսիայում 4 ահաբեկչական գործողություն է կանխվել։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Այս շաբաթ Ֆրանսիայում 4 ահաբեկչական գործողություն է կանխվել։ Այս շաբաթ մենք կանխել ենք մի քանի ահաբեկչական գործողություններ։ Ներքին գործերի նախարար Բեռնար Կասնևը վաղը այդ կապակցությամբ հայտարարություն կանի, հայտարարել է Ֆրանսուա Օլանդը, պատասխանելով Ֆրանսիայի հարավում նավթաքիմիական ձեռնարկությունում պայթունների վերաբերյալ հարցերին։ Երկրի ղեկավարը խոստացել է նաև, որ իշխանությունը ամեն ինչ կանի, որ պարզաբանի պատահարի մանրամասները և մեղավորներին պատասխանատվության ենթարկի։ Երկու շաբթի գիշեր Մարսելի օդանավակայանի շրջանում գտնվող ձեռնարկության տարածքում երկու պայթուն է տեղի ունեցել։ Իշխանությունները դա համարել են մտածված հանցագործություն։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարար Բեռնար Կազնևը նշել է, որ 4 հոգի է ձերբակալվել, կասկածյալների տարիքը 16-23 է։ Նրանց այժմ հարցակնում են ոստիկանության հատուկ բաժանմունքում։ Նրանցից մեկը նախկին զինծառայող է։
Ձերբակալություններն իրականացվել են Փարիզի եւ Մարսելի շրջաններում։ Որոշ տվյալների համաձայն ձերբակալվածները նախկինում մասնակցել են Սիրիայի պատերազմին։ Հետաքննությունը մտադիր է երկու պայթունների միջև կապ հայտնաբերել, քանի որ դրանք միմյանցից հեռու չեն եղել, ինչն էլ անուղղակիորեն ենթադրում է մտածված հանցագործություն։ Ֆրանսիայում ազգային տոնին Բաստիլի գրաման օրը խոլիգանները հրկիզել են 721 ավտոմեքենա։ Իրավապահները 603 մարդու են ձերբակալել։ Դեպքերի մեծ մասը տեղի ունեցել հուլիսի 14-ի գիշերը։ Ներքին գործերի նախարարությունում նշում են, որ ավտոմեքենաների հրկիզումների թիվը այս տարի նախորդ տարվա համեմատ աճել է 23%-ով, ձերբակալվածների թիվը 68%-ով։ Հուլիսի 15-ի գիշերվա իրադարձությունները ներառյալ, երբ դեռ շարունակվում էին տոնակատարությունները, ձերբակալվածների թիվը կազմել է 723։ Անկարգություններ են տեղի ունեցել Ֆրանսիայի մի շարք խոշոր քաղաքներում, մասնավորապես Լիոնում, այնտեղ հրկիզվել է մեծ սուպերմարկետ։ Հուլիգանները հարձակվել են հրշեջների և ոստիկանության բարեկային մեքենաների վրա։ Մեծ թվով դեպքեր են գրանցվել Սեն-Սենդենի դեպարտամենտում, որտեղ ոչ միայն խանութներ, այլև դպրոցներ են հրկիզվել։ Ճապոնիայի ոստիկանությունը մտադիր է սահմանել յակուզայի անդամների օգնության համազգային ծրագիր։ Ծրագիրը կվերաբերի նրանց, ովքեր լքել են մաֆիոզ խմբավորումները և ցանկանում են աշխատանք գտնել և սովորական կյանք սկսել։ Հաղորդում է, որ նման փորձ արդեն կատարվում է հարավային Ֆուկուոկա պրեֆեկտուրայում, որտեղ գործում է Կուդոկայ սինդիկատը։ Անցյալ տարի խմբավորման առաջնորդի ձերբակալությունից հետո նրա հզորությունը զգալիորեն թուլացավ և Կուդոկայի շարքերը լքեց մոտ 40 անձ։ Նրանցից շատերը մաֆիայից թաքնվելու համար տեղափոխվել են այլ քաղաքներ։ Մի մասը սպառնալիքների պատճառով ստիպած են ամսական տուգանք վճարել։ Իրավիճակին ստիպված է եղել միջամտել տեղի ոստիկանությունը։ Վիճակագրական տվյալներով ճապոնական ոստիկանությունը 2010-ից 2014 թվականներին օգնել է նոր կյանք սկսել մաֆիան լքած մոտ 3000 մարդու։ Միացյալ Նահանգները Իրաքին է վերադարձրել հնությունները, դիտենք։ Միացյալ Նահանգներն Իրաքին է վերադարձրել հնությունները, որոնք նա արգրավել էր Սիրիայում Իրաքի եւ Լևանտի իսլամական պետության դեմ գործողություն իրականացնելիս։ Արգրավված հնությունների շարքում կան գլանաձև կնիքներ, խեցեղեն, մետաղական ապարանջաններ եւ այլ ոսկերչական իրեր, ապակու բեկորներ, որոնք կարծես թե գույնզգույն ծաղկամանի մնացորդներ են։ Կան նաև վաղ իսլամական մետաղադրամներ։ Սա առաջին շոշափելի ապացույցն է այն բանի, որ իսլամական պետությունը ֆինանսական միջոցներ ձեռք բերելու համար վաճառում է արտեֆակտները։ Նրանց նպատակն է այս հնությունները վաճառել սև շուկայում։ Բաղդադի ազգային թանգարանում լրագրողներին ասել է Իրաքում Ամերիկայի դեսպան Սյուր Ջոնսը, ով թանգարանի տնօրինությանը հանձնել է արժեքավոր իրերը։ Իրաքյան մասունքները ամերիկյան հատուկ ուժերը արգրավել էին այս տարվա մայիսին, երբ հազվադեպ ցամաքային գործողության ընթացքում դերձորում սպանեցին իսլամական պետության բարձրաստիճան ղեկավարներից Աբու Սայաֆին, ով խմբավորման, նավթի, գազի, ֆինանսական հարցերի եւ կապի պատասխանատուն էր։ Հիշեցնենք, որ իսլամական պետությունը իր վերահսկողության տակ գտնվող շրջաններում ավերում է պատմական հուշարձանները, բղծում եկեղեցիները և կրոնական այլ հաստատություններ։ Վերջերս նրանք ոչնչացրեցին Իրաքի ասորական մշակույթի գլուխ գործոցները 2700-ամյա Խորասաբադի ասորական և հունահռոմեական պալատները, Նինվե և Նիմրուտ քաղաքների ավերակները, պարթևական հնագույն Հաթրա քաղաքը։ Կալիֆոռնիա նահանգի իշխանությունները 7.3 միլիոն դոլարով տուգանել են Uber տաքսի ծառայությանը բիզնես գործունեության մասին տեղեկատվություն չտրամադրելու համար։ Նահանգի կարգավորիչ մարմնում կարծում են, որ Uber-ի կողմից չեն տրամադրվել հաշվետվություններ աշխատանքի ասպեկտների վերաբերյալ, այդ թվում վթարների և սահմանափակ հնարավորություններով մարդկանց համար մեքենաների հասանելիության մասին։ Ընկերությունում հայտարարել են, որ Uber-ը տրամադրել է անհրաժեշտ ողջ տեղեկատվությունը և տուգանքի մասին որոշումը կբողոքարկվի։
Նավթի համաշխարհային գներն աճում են Միացյալ Նահանգների սև ոսկու պաշարների վիճակագրության ֆոնին։ Բրենդ տեսակի նավթի օգոստոսյան ֆյուչերսների գինն աճել է 0.88%-ով մենք բարելի դիմաց մինչև 57.55 դոլար, իսկ WTI տեսակի նավթի օգոստոսյան ֆյուչերսների գինն աճել է 0.99%-ով մենք բարելի դիմաց մինչև 51.92 դոլար։ Ամերիկայի էներգետիկայի նախարարության ներկայացրած էներգետիկ տվյալների համաձայն երկրում նավթի կոմերցիոն պաշարները բացառությամբ ռազմավարական պահուստի կրճատվել են 4.3 միլիոն բարելով մինչև 461.4 միլիոն բարել։ Ավելի վաղ կանխատեսվում էր, որ դրանք կնվազեն 1158 միլիոն բարելով։ Վերլուծաբանները կարծում են, որ Իրանը կարող է նավթի օրական արդյունահանման ծավալը 600,000 բարելով մեծացնել միայն 2017 թվականի վերջին։ Գերմանիայում գանձ են գտել, դիտենք։ Գերմանիայի հյուսիսում արտարոց գանձ են գտել նացիստական Գերմանիայի կենտրոնական բանկի ոսկե արժույթային պահուստի մի մասը։ Սկզբում սիրող հնագետները 10 ոսկե դրամներ էին գտել մեծ ծառի բացվածքում, ապա գործին միացել էին պրոֆեսիոնալները և գտել 207 ոսկե դրամ։ Հնագետ Մարիո Փաոլոն ասել է, գտածուն արվել է Լյունեբուրգի շրջանում, մենք հստակ կոորդինատներ չենք նշում, որ պաշտպանենք այդ տեղը, մենք այն հետազոտել ենք հատուկ դետեկտորով, այլ ոսկեդրամներ չեն ակնկալվում, բայց 3 այլ օբյեկտ են գտել, որոնք հնագիտական արժեք են ներկայացնում, դրամների մեջ ալյումինե 2 նշան կա, որոնց վրա նացիստական սվաստիկա է փորագրված, ենթադրաբար դրամները գողացված են եղել, դրանց թվում ֆրանսիական, բելգիական, իտալական և ավստրո-հունգարական դրամներ կան, որոնք թողարկվել են 1831-ից 1910 թվականներին։ Ըստ հնագետների գտածոյի արժեքը 45,000 եվրո է, սակայն հնագիտական արժեքն ավելի մեծ է։ Այս շաբաթվա վերջին դրանք ցուցադրվելու են Լյունեբուրգի թանգարանում։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Լե Ֆիգարոն գրում է, թե առողջապահության միջազգային կազմակերպությունը 2014-ին ամփոփող իր զեկույցում նշել է, որ երկրագնդի բնակչության մոտ 10%-ը տառապում է հոգեկան հիվանդություններից։ Կառույցը արձանագրել է նաև, որ այդ խնդիրներով 100 միլիոնավոր մարդիկ կամ նվազագույն բուժօգնություն են ստանում, կամ էլ բացարձակ չեն ստանում։ Հոգեկան առողջության խնդիրներով երկրի բնակչության 10%-ի կարիքների համար էլ հատկացվում է անհրաժեշտ մարդկային և ֆինանսական ռեսուրսների միայն 1%-ը։ Երկրի բնակչության հոգեկան առողջության ատլասում ներառված է 171 երկիր, որի բնակչությունը կազմում է երկրի բնակչության 95%-ը։ Այս ֆոնին շարնակում է աճել հոգեկան հիվանդությունների թիվը, երկրագնդի յուրաքանչյուր 4-րդ բնակիչ կյանքի որևէ փուլում հոգեկան խնդիր է ունենում։ Նույն զեկույցում նաև կանխատեսվում է արվում, որ 2030-ի դրությամբ դեպրեսիան կարող է դառնալ երկրագնդի ամենատարածված հիվանդությունը։ The Huffington Post-ն այդնում է, թե JPay, մասնավոր կոռեկցիոն ընկերությունը, պատմել է ազատազրկվածների համար հատուկ պլանշետի ստեղծման մասին։ Android օպերացիոն համակարգով պլանշետը բանտարկյալներին հնարավորություն կտա երաժշտություն լսել, շփվել, ֆիլմեր դիտել, հավելվածներ օգտագործել, 4.3 դյույմ անկյունագծով պլանշետը կունենա դիմացկուն կորպուս, 2 միջուկանի պրոցեսոր և հզոր մարդկոց։ Սակայն պլանշետի ներքին հիշողությունը ընդամենը 32 մեգաբայթ է, կոշտ սկավառակի վրա։ Մշակողների խոսքով դա արվում է բանտարկյալների կողմից հակաիրավական գործողություններից խուսափելու համար։ Պլանշետը ստեղծված է առաջին հերթին կոռեկցիոն նպատակներով։ Մշակողները պատրաստվում են զգալի թվով հավելվածներ թողարկել, որոնք կօգնեն այդ նպատակին հասնելու գործում։ Այսօր այսքանն էինք նախատեսել։ Կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։